Պարմակարյան, արդեն այսօր ազգային ժողովում քննարկվում է կառավարության ծրագիրը, շատ է նշվում, որ այնտեղ չափելի ցուցանիշներ չկան եւ ըստ էության միայն գրված է թե ինչ պետք է աներ, բայց թե ինչպես, ինչ մեխանիզմով կամ հա որքան ժամանակահատվածում արկա չէ։ Դուք ընդհանուր Ես ասեմ, ծրագրի մասին ես ճիշտ ասած ունեմ դրական կարծիք։ Ինչու դրական, որովհետև շատ-շատ կարևոր հարցեր արտացվել են ավելի ինտենսիվ։ Ծրագրի բաժինները, գլուխները ենթավերնագրերով առանձնացրել են, թե կառավարությունը հատկապես ինչն է կարևորում, այս վերնագրերից արդեն երևում է, թե ինչի վրա է ուզում կառավարությունը ավելի կանգ առնել։ Բացի այդ, եւ մարդու իրավունքների մասով, եւ ժողովրդավարի որպես գերակայություններ եւ մրցունակության բարձրացման ձեռնարկությունների մոդեռնիզացիայի, որը նախկին ժամանակներում այդպես հստակգրված չի եղել, ֆինանսների հասանելիությունը եւ նոր տիպի ծառայությունների նաեւ փաթեթի ստեղծումը, որի կարիքը բիզնեսը ունի, այդպիսի հարցերը, համայնքների զարգացումները, արտահանման խնդիրները եւ այլ կարեւոր հարցեր բավականին լավ ներառված են։ Բայց տեսեք, կարծում եմ այո, բայց տեսեք, 5-ամյա ծրագիրը պարտադրել չի, որ ինքը շատ հագեցված լինի թվերով, որովհետև մի քանի անգամ արդեն ասվեց կառավարության կողմից, եւ փոխվարչապետը կառավարության իստի շրջանակում ասաց, եւ նաեւ հետո էլի հայտարարվեց, որ ցուցանիշները լինելու են, այսինքն շուտով կներկայացվեն։ Կարծում եմ, որ կարող է ցուցանիշել են, ասենք, առաջին տարվա համար ավելի կոնկրետ, մյուս տարիները մի քիչ ավելի հեռահար, բայց ասենք ցուցանիշները կլինեն։ Այստեղ խնդիրը դրանում չէ, որ բոլորը այդ դրանը կենտրոնանում, այստեղ խնդիրը ավելի շատ պատնված է, թե ներկայիս կառավարության կազմը ի վիճակի է նման գլոբալ ինտելեկտուալ ծրագիր իրականացնել։ Ինչու ես ունեմ, այսպես ասած, անհանգստություն, որովհետև առաջինը պետական այն նախարարությունները, որոնք այդ հիմնական ծրագրերի կատարողներն են, ես նրանց կարողությունները գիտեմ, capacity-ն գիտեմ անգլերեն ասած, էկոնոմիկայի նախարարության, մասնավորապես էկոնոմիկա, սոցիալ, կրթություն, առավել տարածքայինի, հյուրանոցյան եւ միացնելով եւ չմիացնելով էլ ես գիտեմ նրանց բոլորի կադրային բազան։ Տարբեր նախարարություններում լուրջ անհրաժեշտություն կա որոշ վարչություններ ուժեղացնելու, քանակապես ավելացնելու աշխատողների թիվը եւ ավելացնելու որակապես ավելի նոր մտածելակերպով պրոֆեսիոնալ կադրեր։ Երկրորդ խնդիր այն է, որ որոշ 60-70% նախարարների կամ իրենց տեղականների ինստիտուտը էլի պետք է վերանայվի լիդերության, առաջնորդողական խնդիրները ճիշտ գնահատելու դնել։ Տեսեք, նախկին ժամանակներից էլ եղել են, որ կառավարական ծրագրերում եղել են լավ մտքեր կամ հետաքրքիր ծրագրեր, օրինակ նախորդ կառավարության Կարեն Կարապետյանի 5-ամյա ծրագիրն էլ վատը չէր, բավականին հաջող ծրագիր էր, այո, բայց կյանքի մեջ մենք տեսնում ենք, որ պաշտոնյաները այդ ծրագիրը կարծես չեն կարդացել, երբ որ իրենք էին այդ ծրագիրը ներկայացրել, այսինքն մտածելակերպի էական փոփոխությունը, որը պիտի երևար ծրագրերը կատարելուց կիրառական process-ում չի արվում։ Այսինքն տեսեք, տեսչական մարմինները հաճախ մնում են նույնը, պետական տարբեր վարչություններ կաբինետներ նստած էլ ինչ-որ բաներ են գրում չշփվելով, նախարար փոխնախարարները հասանելի չեն կամ չեն քննարկում։ Հայաստանում նաև երկրորդ խնդիրը կա, որ փոխվարչապետերի ինստիտուտը նաև լիարժեք կայացած չի։ Ինքը պետք է կայանա, ինքը սահմանադրորեն պիտի այն ֆունկցիաները, որ իրեն տրված են, ինքը ստանձնի։ Ինքը եթե ոլորտային նախարարությունների պետք է համակարգում կատարի, պիտի դա նկատելի լինի, ինքը պետք է մասնավոր սեկտորի հետ նաև գործընկերություն զարգացնի։ Տեսեք, նախորդ նախարարությունները ասում, ներկայիս նախարարությունը ասում է, երկխոսություն զարգացնենք մասնավոր սեկտորի հետ, հիմա էլ է գրված, բայց այդ երկխոսությունը կյանքում չգիտես ինչու չի ստացվում կամ որպես լավ չի լինի։ Կոնկրետ մեր կողմից մենք երկխոսության կողմ ենք ու միշտ քայլեր կատարում ենք, բայց մյուս կողմը կարծես դրան պատրաստ չի։ Եվ հիմա մանավանդ որ նոր բավականին խավ եւ սերունդ է մտել պետական ապարատի մեջ, մենք չենք զգում, որ իրանք այսպես ողջունում են երկխոսությունը, ուզում են երկխոսել։ Իրենք փակ են, կաշկանդված են, կամ գուցե ամբիցիաներ ունեն, գուցե եւ գոռոզամիտ են։ Ես մի առիթով ասել եմ, նորից կրկնում եմ, որ կառավարության այս գեղեցիկ լավ ծրագիրը նաեւ մարտահրավեր է հենց պետական տարբեր մարմինների ու նախարարների նկատմամբ։ Այսինքն, եթե իրենք դա չկարողանան իրականացնել,
կամ պիտի վարչապետը ուրեմն գնա կտրուկ փոփոխությունների, կամ վարչապետը պետք է իր վրա վերցնա այդ մեծ հարվածը, որը ցանկալի չի, որովհետև դեպքում մենք կսկսենք ավելի շատ անհանգստանալ, եւ հետեւաբար մենք ուզում ենք, որ հարդ գնա ամեն ինչը, իսկ հարդ գնալու համար կարպետական մարմինները պետք է շատ կարճ ժամանակում տիրապետեն, թե իրենք ինչ են գրել եւ ինչ են անելու, որովհետեւ քննադատություններին եթե դիտարկենք, ասենք ասում են դե լավ ծրագրեր, լավ մտքեր կարելի է գրել, իհարկե այդպես չի, որ կարելի է գրել, գրելն էլ էլի բավականին բան է, պահանջում վերլուծություն, վարպետություն, բայց եթե նույնիսկ այդ ձևով մտածենք, հիմա մեզ պետք է որ ակշն պլանը դրվի տակը եւ որոշակի ցուցանիշներով գնա, այս սա է ավելի մտահոգիչը, սովորաբար միշտ կյանքում կիրառելիություն ավելի բարդ է կան ցանկությունները, նույնը մենք ունեցել ենք նաև տարբեր ուղեկների մասին, տեսեք հաճախ ասել ենք ուղեկները լավն են, բայց կիրառությունը լավը չի, հիմա նույն ձևով ծրագիրը լավն է, բայց կիրառությունը պետք է տեսնենք։